քիչ առաջ Արմեն Սարգսյանն էլ ըստեյության չբացառեց։ Ինչ կարող եք ասել եւ ԱԱՀ-ի հետախուզությունը արդյոք պատշաճ գործում է այս ամենի ֆոնին։ Խոճապարածով տեղեկատվություններ են դրանք, մենք այս բանին ոչ մի տեղեկաբան չունենք։ Հստակ ինֆորմացիա չկա։ Այսինքն դա ես հարցը ձևակերպեմ, ամենի վերաբերյալ տեղեկություն չկա, պատենով հիմնավոր չեն տանգի։ Հիմնավոր չեն այդ տեղեկությունը։ Նեք Ադրբեջանի առաջարկներին մերոն վերապահումներով են արձագանքել արտգործ նախարարությունը, այսօր Արմենպրեսի հետ զրուցել է եւ ասել է, որ նախապայմանների լեզվով չեն ցանկանում խոսել այս ֆոնին, դաշնաշրջան լարվածության ֆոնին, նոր պատերազմի հավանականությունը դուք ինչքան եք, ինչպես եք գնահատում, ինչ վերլուծություններ ունեք այս մասով։ Խնդրեմ սա ներ Պատերազմը միշտ հնարավոր է, սակայն կոնկրետ այս պահիտրությամբ մենք ունենք ներկայացումներ, որ պետք է մոտ ժամանակներից պատերազմը սկսի։ Պարոն Հարությունյան, բազմաթիվ այսպես զինվորականներ օրեր առաջ այսպես Բերման ենթարկվեցին, առայն որ առերեվույթ դավաճանություն էին իրականացրել, կարևոր տեղեկություններ էին տրամադրել հակառակորդին, պատերազմի ընթացքում նաև իրենց հետ կապված արդեն իրականացվել են որոշակի գործողություններ, այսինքն հարցակրություններ եւ բարձրաստիճան զինվորականներ կան այդ մարդկանց շրջանում։ Ու բարձրաստիճանը գումարտակի հրամանատար եւ ցածր, չէ՞, ինչքան գիտեմ, տողակները այդ օղակներից են մնացածը։ Իսկ այդ տեսական ցանցի մասին 50 միլիոն դրամի գրավով ազատ արձակվեց պետությանը, 27 միլիարդ դրամի 4200 հատ անպետք հրթիռներ վաճառած Դավիթ Գալստյանը, ԱԱՀ-ն էր այդ բացահայտել այդ չարաշահումը, ինչպես է մեկնաբանում, արդյոք պետք է նա ազատ արձակվեր թե ոչ։ Շտերկատությունը ձեր մոտ պիսատ անդեղ 50 միլիոն գրավով միայն չի, ինքը վնասը փոխածել է, պատճառված վնասը հետ փոխածել է։ Բա հրթիռի անպետք հրթիռի հետևանքները դրան պատասխան չի տալու։ Դա դեռ կողոշի դեռ։ Բայց վնասը ինքը վերականգնել է, հնարավոր պատճառված վնասը վերականգնել է։ Իսկ ԱԱՀ-ն ինչ տեղեկություններ ունի, հրթիռները ինչ հետևանքներ են ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Անպետք հրթիռները։ Հա։ Ինչ հետևանքներ կան։ Ինչ է մարտահրավերը։ Չէ, դա պայմանավորում է, ինչ որ անում է տեղեկությունը։ Ինչ է կապն կանոն որ։ Ներկուցե դա տարել են ինչ որ մի դիրք բարելու համար եւ հնարավոր չի եղել օրինակ տարածքը։ Ինչ կտրի հրթիռներ են։ Չի օգտագործվել։ Չի օգտագործվել, չէ՞ ոչ։ Լավ, շատ լավ, իրականում։